հակառակ լեռնային Ղարաբաղի հանրապետության։ Երաշխիքը բազմահայ պետական այգեր, հարդարան հայերն է։ Սիրելի ցանկով։ Հայոց երասական Շուշիում այսօր երկու տոն է։ Ընդամենը մի տարի առաջ միացին հիշեցին Հայաստանում գտնվող Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Շուշիի մասնակցությունը։ Այս հաստատությունները եկան ոչ միայն առանձին հմայք հաղորդելու վերածնվող Շուշիին, այլ հաստատակամորեն ստանձնեցին Արցախ աշխարհը ժամանակի շնչով լեցուն, ապագայի հանդեպ վառ հավատով մրցունակ մասնակցելով ապահովելու կենսական առաքելությունը։ Այսօր բոլորս միասին մասնակից ենք ևս մի նոր հաստատության՝ Շուշիի հանրակացանային համալիրի բացման արարողությանը։ Բարեկամներ, հանդիսավոր արարողությունը նվիրված Շուշիի հանրակացանային համալիրի նորակառույց շենքի նորամուտին հայտարարվում է բացված։ Մեծարգով նախագահ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, սրբազան վարչապետ, այսօր 25-ամյակի հռչակագրի 25-ամյա հոբելյարի օրը մենք շատ կարևոր միջոցառմաան ենք մասնակցում Լեռնային Ղարաբաղի իշխանությունների և մեր սփյուռքի բարարներ հազարամների ընտանիքի կողմից կառուցվել և շահագործման է հանձնվում մի օբյեկտ, որը պարզապես հանրակացարան չէ։ Տարածաշրջանում շատ քիչ կգտնվեն այսպիսի համալիրներ, որոնք բավարարում են ըստ էության կամպուսի բոլոր պայմաններին, որտեղ ուսանողները պիտի և ապրեն, և պիտի սովորեն։ Սա առաջին հերթին հայտ է Լեռնային Ղարաբաղի երեխաների համար եվրոպական կրթություն ստանալու նախապայման որպես։ Սա պարզապես հանրակացարան չէ, սա հույս է և հավատ ապագայի նկատմամբ, որ խաղաղությունը պիտի հաստատ լինի, որ մեր ժողովուրդը պիտի լծվի ստեղծագործ աշխատանքի։ Սա պարզապես հանրակացարան չէ, սա ինժեներական և գյուղատնտեսական մտքի օրրանի հիմնակարն է։ Ողջունի խոսքերը լսենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կրթության, գիտության և սպորտի նախարար Սլավա Ասլյանին։ Նկատող նախագահ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արգին ընկերներ, իգնակ և պարոններ, սիրելի ուսանողներ, այստեղ մեր Նազարյան եղբայրների կողմից իրենց միջոցներով և իհարկե պետական համաֆինանսավորմամբ կառուցվել է այս օյակերպ համալիրը, որը որ իր պայմաններով չի զիջում ոչ մի նման կառույցի, որոնց մենք տեղյակ ենք դիտել։ Հանրակացարանի վրա, այն խոսիրով
եւ երկրի վրա հաստատիր, որովհետեւ որևէ տուն եւ շինություն միայն քեզանով է շինվում եւ պահվում, բարգավաճում ու պայծառանում, իսկ առանց քեզ իզուր տեղ են հոգնում այն շինողները, եւ որովհետեւ այս հանրակացարանի բնակիչներ ուսանողները քեզ վստահեցին, թող իրենց հույսը Աստված այն օրդության պսակվի, ով տեր, որպիսի անդադար շնորհակալությամբ օրդնաբանակ ամենասուրբ երդությունը հորը որդում և սուրբոթում այժմ և միշտ և Ավիթյանս Ավիդենից ամեն։ Ամեն, ալելույա, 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 բանեսի վերա նորոգյան ամրա կացարանս այսյը շոնա Thank you.
Sağ versem de mi zengin bir dakika. No, great. Delicious. It's great. Skype'ı var. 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 Sk